տեղյակ չեք։ Մեր գործերով ոչինչ չի արվում։ Թող չխափեն ձեզ մեկը, այն մի պահ մի ընթացք ասեն, բայց ձեր գործերով հաստատ ժողովա ստեղծվել, որը որ մեր գործերի հետ ընդհանրապես կապ չուներ, այն մի ընթացքը ամբողջ օրը ու մտեսնում ենք, բայց ձեր գործերով հանձնաժողովա։ Մեր գործերով հանձնաժողով չկա, մեր գործերը չեն մտնում այդ հանձնաժողովի մեջ։ Այն ժամանակ, երբ որ իմ գործը, քրեական գործը վերցրել էր Էդգար Խաչատրյանը, որ ինքը պիտի ուսումնասիրեր հասարակական կազմակերպության ղեկավարը, եւ պիտի քննչական կոմիտեի հետ աշխատեին, նյութերը խտրելա, պահանջելա, ոչ մի չէ տրամադրել։ Այսինքն նշանակում է, որ դա ուղղակի կապիկություն է, էլի անում։ Ինչ են ուզում, ժողովրդի աչքին են ուզում թոս փչել։ Ուզում են ժողովրդի խափեն հանրությանը, խափեն ասեն, գիտեք, այս պայրերը, որ ստեղ կանգնում են, իրանց գործերը մեկ անում են։ Ինչ են անում, չեն անում։ Ոչ են անում, ոչինչ չեն անում։ Եթե անեն առաջի հերթին, ես չեմ ուզենա կանգնեմ ասել, որովհետև ես ի վիճակի չեմ։ Բայց մերնելով էլ, քաշ գալով էլ, այսպես քաշ, այն որ ոտերս չկարողանա իրար գա, գալու եմ այստեղ կանգնեմ, մինչև իմ երեխու սպանողը պատասխանատվություն չենթարկեն իմ երեխու սպանողին։ Ես չեմ հանգստանա։ Բայց կարծում եք, այստեղ կանգնելով չհանգստանա։ Այդպես էլ ուրիշ երկ չկա։ Էլ ուրիշ երկ չկա։ Եթե մարդը չեն հասկանում, որ գոնե իրանք կանգնեն աշխատորդենա։ Մենք չենք հանձնվելու։ Մենք չենք հանգստանալու։ Ես իմ երեխու Արմենը չեմ կարա թողնել հետսնեց գետով լցվի։ Դուք գիտեք ես ինչ տղա եմ ունեցել։ Բոլորին, այ բոլորին հարցնեմ ես ինչ տղա։ Ինքը որտեղ գնում էր լույս է տանում, ոչ խուլիկան էր, ոչ հանցագործեր, ոչ հենց լավ երեխի կյանք են ուտում։ Հենց չոգած լավ երեխի կյանք են խնդրում։ Ես չեմ կարա, ես չեմ կարա։ Այն աղջիկը միստեղ։ Ո՞նց է։ Իմ երեխեն այսօր ողի տանն է։ Ես իմ երեխու շանարին ամեն օր պատի վրա նայեն, ինչի համար։ Ես իր